Ես չգիտեմ դուք ինչպես, ես սովորել եմ ապրել արագ, ես որ ինտենսիվ ու տեմպոռիթմի մեջ գտնվող մարդ եմ եւ բնական է որ անհավանական թանկ եմ գնահատում ժամանակը ոչ միայն իմ այլ ձեր։ Ուստի փորձում եմ այս կիսամեկուսացման, կիսարտակարգ իրավիճակային պայմաններում Շարլս Կաֆե փորձում եմ լինել օգտակար։ Բայց բացի օգտակարությունից նաև ունեմ շատ ինձ համար արդեն հարազատ դարձած մի գործողությունների շարք, որոնք են նախ բացահայտել մարդկանց տարբեր դիտանկյուններից։ Եվ իմ ամեն անգամվա հյուրերը, որոնք թվում է թե մեզ ծանոթ են, որոնց թվում է մենք ճանաչում ենք, գիտենք, պարզվում է, որ շատ ավելի տարբեր են, շատ խորը, շատ ավելի ուրիշ շերտերով, անսպասելի, հետաքրքիր հոբիներով ու յուրահատկություններով։ Այո, այսօր փորձելու ենք բացահայտել Ռիպսիմե Հակոբյանի, նրա ընտանիքը եւ նրա արյուծիկին, տղային, որովհետեւ Լեոն արդեն մեծ տղա է դարձել իր հմահաճություններով եւ հենց հիմա միանամ տեսնեմ արդյոք այստեղ է իմ հյուրը։ Hello from sunny California. Hello from rainy Yerevan. Այսօր Երևանը շատ վանձրևային է։ Չեմ գտնում դեռ Ռիպսիմեին, բայց Օլգա Բուզովան է ինձ միացել, մտածում եմ միանամ թե չէ։ Ասում եմ Բուզովային միանամ թե չէ, ինձ թվում է չէ։ Գործ չունենք։ Բարևներ Պերմ, ողջույն։ Ընդհանրապես նորից ողջունում եմ բոլորին աշխարհի տարբեր ծայրերում, տարբեր վայրերում գտնվող մեր սիրելի հայրենակիցներին։ Ես հաստատ բացահայտել եմ նորովի, ասում է Սոֆիա Խաչատուրյանը։ Սոֆիա ջան, ո՞ւմ եք բացահայտել նորովի։ Պատրաստեք ձեր հարցերը եւ ես արանքում հասցնում եմ կարդալ եւ իհարկե փորձում եմ արդեն ավելի համակարգված ու ընդհանրական տալ ձեր հարցերը, որովհետեւ իմ հյուրերը խոսելու շատ բան ունեն, իսկ ես չեմ ուզում նրանց ընդհատել։ Դա է պատճառը, որ ես երբեմն ուշուշ եմ կարդում։ Ես լավ եմ, շատ շնորհակալ եմ, փորձեցի արագ փորձել դիմահարդարումս եւ Love from Ukraine, ողջույն։ Ֆրանսիայից են մեզ ջերմորեն ողջունում։ Այսօր ձեր ծննդյան օրն է։ Շնորհավորում եմ սրտանց։ Գուարիկ ջան, բոլորի ծննդյան օրը, ովքեր այսօր ծնվել են, թող շնորհավոր լինի։ Իսկ երեք նաև իմ սիրելի Ֆիֆի ծնունդներ, Լուիս Ֆիֆը Խաչատրյան, իմ սիրելի Գուարիկի ու Ֆելիքսի որդին։ Բա ոնց ես նրա ծնունդը չեմ շնորհավորել ախր երեք։ Սիրուշոյի հետ երբ կլինեմ, Արտ Ավետիսյան, երբ հարմար ժամանակ ունենա եւ ցանկություն, ես վստահ եմ, որ դուք շատ եք սպասում նրան, բայց պետք է հասկանաք, որ յուրաքանչյուրն ունի իր գրաֆիկը։ Ես պատրաստ եմ մեծագույն սիրով մեր բոլոր արտիստներին հրավիրելու, ասեմ ավելին, ես իմ կարոտն եմ առնում նաեւ իմ ընկերներից ու Մկրտիչ Արզումանյանին էլ եմ սիրելին առահրավիրել, բայց գիտեք, մեր որոշ դերասաններ, շատ սիրելի դերասաններ, գուցե համեստությունից, գուցե ընդհակառակը, որովհետև չեն սիրում շատ բացվել, գուցե որովհետև ավելի սիրում են իրենց մասնագիտական ներկայությունը ձեր կյանքում, երբեմն այդքան էլ չեն սիրում լայվեր, դրա համար թողնենք նրանց հանգիստ։ Հա, շնորհակալ եմ, փորձեցի արագ ինձ կարգի բերել, մի քիչ հայտարակ էինք լինում, բայց ոչինչ, տեսնեմ միացավ մեր գեգեցիկ հյուրը։ Ռիպսիմե, ուր ես? Ռիպսիմե ջան, Դորիս, մկա Դորիս իմ խորոտ, քո աչքերը չպրկոտ։ Դե ես ձեզ խոստացել եմ, չեմ հասկանում ինչու չկա Ռիպսիմեն, Խորեն Լևոնյանին էլ եմ հրավիրել, ժողովուրդ ջան, դե հիմա մարդը ունի ցանկություն կամ չունի ցանկություն, ես հարգում եմ իմ ընկերների ցանկությունն էլ չցանկությունն էլ, Գարիկ Պապոյանի հետ մենք ունեցել ենք եթեր, խնդրում եմ եղեք ուշադիր, հա, արտակարգեր յոգա ծրագրի, շնորհակալ եմ, արտակարգեր յոգայի միտքը, շնորհակալ եմ, շատ զգացված եմ։ Ռիպսիմե, սպասում եմ ես քեզ։ Այ բալամ, ես պետք է ուսանայի, ոչ թե դու։ Ես մինչև այդ դեռ յոգա եմ հասցրել անել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։
Armençik անպայման լինելու է շաբաթօրը մեր հյուրը, անպայման, եւ ես շնորհակալություն եմ ասում նրան, որովհետեւ մի անգամից արձագանքեց, ուղղակի այնպես ենք անում, որպեսզի դուք համհասցնեք բոլորին հավասարազոր համաչակերպով վայելել, եւ բացի դրանից ես նաեւ փորձում եմ հարմարվել իմ հյուրերի հետ այդպես։ Լիլիթ Կարապետյանին էլ կհրավիրեմ։ Իհարկե, ես ձեզ խոստացել եմ, Լուիզա Ներսիսյանը անպայման, եթե գտնի ժամանակ ու ընդունի հրավերը, ես մեծագույն սիրով։ Նորից իմ ինստամերկի շնորհիվ ես ունեմ հնարավորություն նախ կարոտս առնելու իմ գործընկերներից, իմ ընկերներից, իմ կոլեգաներից։ Պատկերացնու եք, որքան ժամանակ է մենք չենք շփվում ի վերջո։ Եվ գործի վերումով եւ այս մեկուսացման եւ արտակարգ իրավիճակի, թե դրա որն է արտակարգ, շատ բաց սովորական չտեսնել է իրար։ Քրիստինե Պեպելյանը եղել է իմ հյուրը, հարգելիներս։ Շնորհակալ եմ, որ Նարեկացին ընթերցելու համար ինձ այդքան ոգևորեցիք ու շարունակում եմ։ Անպայման Հրաչուհի Ութմազյանը մի առիթով կլինի, անպայման։ Քեզ նման պուճուր եմ ուզում Նազենի։ Իսկ որ մի անգամ 38 տարեկանով գա, եկավ լիցիմեն, հենց հիմա տեսնեմ, ժամանակ չկորցնեմ։ Իհարկե եկավ։ Հիմա տեսքով կասի ողջույն։ Նազ ջան, հիմա սկսեմ չի լինում միանալ քեզ։ Ինչ անեմ, կներես, որովհետև հաճախ էս կապային խնդիրներն են, ես վայ եկա, վայ եկել, բարև։ Բարև, գրացույն ավելի ջան։ Հասկացար։ Դե ես չկամ, ոնց եմ սիրում, որ երեխեք այսքան ճաշակով են լինում, ռիպ։ Լյոն, ոնց ես, իմ տղա, ոնց ես մեծացել, բալես, դու դե պարզ այնց չես հիշի, այսինքն։ Հիշեմ։ Կհիշեմ։ Լյոն, ոնց ես, լավ ես։ Լավ եմ։ Ինչ կասես ես մերս եթերին, լյոն։ Դե շատ։ Շատ համով ես։ Լյոն, այսօր ինչ ես արել, օրինակ, ամբողջ օրը ես, երկար օրը, ինչով ես զբաղված եղել։ Դե Ծողոյով, պարապելով, ծողոյով, PlayStation էի խաղում ամբողջ օրը։ PlayStation-ով, բաներով։ Իսկ պարապելով էլ ջիմի հետը։ Լյոն, իսկ ցույց կտաս ոնց ես ջիմ հանում։ Իհարկե։ Նա կարո։ Ես իրան խնդրել եմ քոքի կլինեմ։ Ցույց դուր մուժի քոքի ջիմը։ Զգուշ, հիմա ես ոնց ես ցույց տամ։ Մի վարկյան։ Ուղղակի այն բանը պատտիր։ Կա հեռախոս։ Մի վարկյան, աս։ Ահա, այստեղ եմ։ Վայ, ի՞նչ ավոն։ Գնաց։ Գնաց։ Ոյ, օպրես դու, ուժեղ տղա։ Ես նոյե։ Ահա։ Ես փոստանում եմ, ես էլ անեմ քեզ համար։ Բա։ Ուրա։ Ուրա։ Հենց հիմա։ Հենց հիմա ես ուզում լոլ, հենց նոր նայկանի, հեսականի համար։ Մի հատ նոյի։ Ոյ, մի հատ նոյի։ Նաս ինձ կարևորը չասեք, անել ես չեմ կարա։ Ես կարող եմ անել։ Ես կարա։ Ինչա։ Հա, դե դու սպորտմեն ես, չէ՞։ Մարտի։ Իվետ մարտո, ո՞նց ես։ Լավ, լավ, դուք ո՞նց եք։ Երեխեք, դուք ո՞նց եք, բոլորովին մեկուսացման մեծ շեղած չլինեք, դեպրեսիվ չեք։ Հա, չէ։ Ինչ անեք։ Երեխա, դեպրեսիայից դուրս գա։ Իսկ ո՞նց եք անցկացրել այս ընթացքը։ Ինչ էիք անում, ինչով էիք լցնում օրը։ Ամեն օր տան կարելի ասել, դե այն թեժ ժամանակահատվածը, որ ամեն օր։ Հա։ Մենք ցարսի պես շատ նման ենք իրար, ես էլ լիպսինը ողջոտ ենք առողջականի հետ կապված։ Լուրջ։ Տանը, հա, ես։ Մենք նույնիսկ մեկուսացել ենք տարբեր տներում։ Ահա, դեսոցիալ ես ուրը ժամանակ մենակ եի ապրում։ Ինչ ամի փոքր նաժան, ասենց ինչ որ կոկորտում եմ, որ տենց մի քիչ խոտուտ էր եկե։ Բայց մի հատ վիրամ ուզում ես պատմել, ես ինչ արեցի։ Տարան առաջի Իվարդանոց առաջի ու վերջի անալիզը վերցրեցին։ Ես ուղարկեցի կորոնավիրուսի։ Տես։ Կազմակերպեցի զանգեցի, դու պետքա գնաս հոգերդ նկարեն։ Ասեցի ինչի համար, ասի դու գնա, պետքա գնացել էր անալիզն եմ ասի։ Տես։ Տես։
Իզուր ճարագայթ է դա։ Ես ասում եմ, գոնա տենց փարք ասում, որ եղան ակտերը գնում ա դեպի ամար, ստակացել ա տենց մեկ-մեկ հերու իրարից մարդկանց չբարևելով, նույնիսկ ձեռքով տենց հերվից բարևելով։ Հույս ունենալով, որ լավ օրերը կգան, դեռ։ Բայց ինձ թվում է, երեխեք, ինձ թվում է, էս լավ առիթ է, որով քեր իրար հետ այդքան էլ լավ չեն խնդիր ունեն, բայց համեն չեն բարևում, թե որ հերվից էլ չեն բարևում։ Չէ, բայց օրինակ անտեղ ես իմ ընկերական շրջապատում եմ, տենց շատ լավ բան ա տեղի ունեցել, են հայավարի են հին ադաթը, որ իրար տենալուց բարևելուց պաչում էին։ Գոնե վերանա։ Հա։ Այդ գոնը չլինի, էլի, չգիտեմ։ Բայց դուք եք բողոքում։ Մարդի, մենք էինք բողոքում, մենք այդ ձեր։ Հետո հիմա լավ ան Ազերիջան, հիշում եմ մեն մեր 2000 տարիները, որտենս 6-րդ, 7-րդ դասան մենք տենալուց 4-5 հատ էինք պաշում։ Լավ էլի, մարդ։ Շատ ջիգարով էին իրար, դենի շատ էին սիրում։ Հիմա մի քիչ ցիվիլացել ա, բայց դե հայ Կոնե ասենք մնա ամիսը մեկ, որ կարոտում ես, տեսնում ես մեկին, այդ գրկախառնվել է, էլի, ոչ թե ամեն օր տեսնում ես։ Բայց ես ես ասեմ, դա մենակ Հայաստանում չէ, ամբողջ աշխարհում էլ համբերում են։ Հայաստանում մի հատ, բայց չգիտեմ։ Ամերիկայում 2 հատ դիտես։ 3? Եվրոպայում 3։ 1-2-3։ Հիմնականում ես համբույրներին դեմ չեմ, ուղղակի վարակակիր համբույրներին եմ դեմ։ Հա։ Համբույրը ծնում եմ Ձեզ։ Ինչո՞ւ։ Ինչո՞ւ։ Մարտին, դու խոսում ես։ Դու խոսում ես, իսկ Լեոն, գիտես ո՞նց էր Լիպսիմայի մազերը այսպես սիրում ու նայում սիրահարված աչքերով։ Լավ ջան, ես քեզ ասեմ, ուրեմն Լեոյի ու Լիպսիմայի Մարտինի կապը ավելի շատ ընկերական է, ընկերներ են Լեո ջանի հարցով։ Ավելի շատ ընկերներ են, քան ծնողների կտեց չի կան։ Ինքը չի հասկացել, որ իր ծնողներն են։ Ինքը ավելի շատ որպես ընկեր է մեզ ոնց ընդունել, մենք էլ չենք ուզում, էլի այդ ընկերությունը ոնց որ մի կողմ դնենք, ասենք ծնող զավակի, բայց ասեմ շատ կարգին նորմալ խելացի լավ ընկեր է։ Լավ ընկեր է, հա, մեզ լավ ընկեր է, այնց մեր հետ մեծանում է։ Ուղջյոնիկ։ Ես քեզ ոչինչ լավն եմ դու։ Շատ կիրթ, այո, տոշնի պապանա, նաս ջան։ Ո՞նց եմ ես սիրում ձեր հումորը, նաև ցինիզմը դրե առողջ։ Այո, սահմանջ։ Իրականում ես կարծում եմ, որ ռոմանտիզմի ամենագագաթնակետն է հումորը։ Անկեղծ։ Միան նշանակ, առանց ան հումոր մարդը ինձ թվում է մարդ չի։ Հա։ Ո՞նց խոր մարդը։ Ես կարողանա ինձ դու աշխվել մեկի հետ, ով որ հումոր չունի։ Չէ, իսկապես հումորը փրկում աշխարհը։ Ամենայն անհրաժեշտ վիճակում են, իսկ հիմա հումորով երբ որ մոտենում ես հարցին, հաստատ դրական էֆեկտ է տալիս։ Իսկ ասես Խոստովանիր, խնդրում եմ, արդյոք դու ինչպես մտածար Ռիպսի մեին այն ժամանակ լուրջ հումոր արեցիր, ռոմանտիկ։ Ես այո, ես պատմել եմ բազմիցս դրա մասին։ Ինքը խալտուրա արեց։ Ես Լիպսիմեի հետ կապած, ես Լիպսիմեին դες չեմ էլ ճանաչել, մոտիկ դες չենք եղել։ Հիմա էլ չես ճանաչի, ես երբ չեմ էլ ճանաչի։ Հիմա էլ դες Հրամանգելի շատ մոտիկ չենք իրար, բայց լավ աղջիկա, հայտնորս քարիսը։ Այդպես գործնական առաջարկի ընթացքում ոնց որ ծանոթացանք, դե դու անկեղծ դարա Լիպսիմեի ախբերը, ինքը իմ քուրիկն էր, լուրջ ցախ աշխարհի դրա մասին, որ մենք քուր ախբեր էինք։ Ու հետա քրքինը գիտեք որն էր, որ Լիպսիմայի հետ երբ որ այդ քուր ախպեր հարաբերություններ, բայց անկեղծ երթվում եմ քուր ախպեր էին, ու տուն, որ իրան գնում գալիս էի արդեն հիաստում, բան Լիպսիմայի մամային ու պապային ասել էլի, որ ես ձեր աղջկա ախպերն եմ, հանգիստ եղեք, եւ այլ դուք ասենք մտածելու բան չունեք, մենք միասին ենք ինչ-որ ժամանակահատված աշխատում, տանել բերել, բան։ Հետո մի օր տես բարձացա վերը, բարև ձեզ, բարև ձեզ, տղաճան, արի նստի, բան, ասի, չէ, չեմ նստում ես, բա։ Չէ, հետո մամային ասեց, շատ բան։ Ասեց, բայց ինչի, բան, ասի, նա բան ասեմ ձեզ, ասի, Լիպսիմեն էլ իմ քուրը չի, ու դուրը բացեցի, գնացի։ Ինքը դուրս եկա, որ իրանք հարցակվեցին, որ ինչ ես արել։ Հա, ինչ ես արել, ես ասել բան, դե արի բացացի արդեն դրանից մի քիչ ժամ առաջի համջուրն էր տեղացը, ես շատ անկեղծ Տարիք սաղան դից էլի անցնում։ Մարդին, գիտես, ընդհանրապես հիմնականում, չեմ ասում, միշտ հակառակն է լինում։ Սկզբում լինում է ռոմանտիզմը, սիրահարությունը, հետո արդեն վերաճում է դա լուրջ եւ մանավանդ ընկերական հարաբերությունների։ Բայց ձեր դեպքում դրիվ հակառակն է եղել։ Այո, չէ, մենք դրիվ հակառակն է, տենց քուրախբեր էինք, հետո
սերծնվեց ու շատ մեծ սերծնվեց, այնքան մեծ սերածնվեց, որ դա ամեն օր, դրա համար ամեն օր սիրուց չաղանում ենք, մարդ ջան, գիրացել ենք. Չէ, մենք առողջ ծնունդ ենք ապրում մի դեր, հա՞։ Լեո ջան, ինչ ես ուզում ցավոտան դերից։ Լեո, ադի բալես, ադի Լեո, ադի բալես, ինքը քեզ բանը հարցնում։ Ադի հիմա է քաշում։ Իհարկե։ Ես ինքը նոր քո հետ կապված, քո համար հետ կապված երկեր երկում։ Դե լավ, այս ոնց էիր պատրաստել, անակնկալա պատրաստել քո համար։ Միացեց լե դասական քո կերպար ընդունի։ Այո, դա չէ, կանգնած ուզում ես, որ Նազունին տեսնի քեզ։ Լավ, ես ամեն կերպ համաձայն եմ։ Լավ, շիտով պայքարս ասա։ Ահ, նազել իղջիկ, ինչու ինչ չլսեցիք, սիրո խոստում ներեքո, ուրիս տանեցիք։ Ահ, նազել իղջիկ, ինչու ինչ չլսեցիք, Wins Venet Siro Kankushva Hanjir Vate Kuanush Vuyo Tsamada Ima derasanakan enk khot tvel Tampi Vara Neri Yes, kırk tündem, Leo, du... Tampi Vara Il Pashtelia Որից վերեց Սիրո կնկուշվաց Կաչիր մաղթը Կոնուշ հույրո Ձանիր մաղթը Չի վերա Բրավո, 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 ապրին է, ապրես, ապրես Ես ուզում եմ հիշեցնել հայտնի արտահայտությունը Ուզում եմ հիշեցնել հայտնի արտահայտությունը, որ ասում եթե ձեզ մոտ անձնականում դեր փոփոխություններ չկան, մի բահատվեք, գուցե նա դեռ չի ծնվել։ Հիմա այս պարագային գուցե նա ուղակի դեռ չի մեծացել, որ կամ որ բերի։ Ռեստեր են նա։ Նազի, սարսափելի դերասան է, ես չգիտեմ, ինքը ամեն պարագայում իրան գիտի ոնց մատուցի, որտեղ, ոնց անի, որ ինքը գրավի բոլորին։ Շատ դեպքերում ինձ փողոցում ասում են Լեոին սովորացնում եք որ ասում ոնց կարելի է իրան սովորացնել իրան սովորացրածը չի անում ինքը հատուկ հակառակն է անում դա կարգին ստեղծագործ երեխա է եւ իրականում այդ հենց ազատությունն է էլի երբ որ դու երեխան ես կարողանում կաղապարել Լեո դու ինձ պարգևեցիր երջանկության շատ թանկ պահեր եւ ես քեզ շատ շնորհակալ եմ այն ցիկրակում եմ Ռիփ դու ասացիր, որ առողջ սննդի եք անցել, այսինքն սննդակարգը փոխել եք, ոնց հասկանում եմ, երկուսով։ Կպատմես ինչ եք ուտում, կամ ով է պատրաստում, կամ արդյոք ով է ում ճնշում, որ պատրաստի։ Նայ, այս դեպքում ես ինչի իրան համոզեցի ինձ այդ առողջ սնունդ անել, օգտվում ենք հենց առողջ սնունդից։ Ավենի ջան, քեզ նաթ բան հարցնեմ։ Ամերիկայում մեծ թե Հայաստանում։ Հայաստանում եմ, Կուկու ջան։ Ահ, ես տենց եմ գիտեմ։ Ուզում ես տեսնել։ Մոտ ես։ Մոտ ես։ Հա, մոտ։ Մոտ ես նաձ։ Դե արի պայմանավորվում ենք։ Ինքը հրավիրենք մեր տուն, Լեո ջան։ Վաղը մենք Լեոյի հետ կարող ենք հանդիպել այս մեր ընթացքում։ Ինչ որ միտեղ այստեղ մոտերքում։ Ահ, նարեն։ Նաս հիմա գիտես չի կարող քեզ խիստ սիրահարվի ասենք ես։ Սիրա, ես ինչ ես ասում։ Չէ։ Չէ, մի ոմաչացրա, լավ ինձ։ Բայց քի սիրահարվելը վատ բան, հա։ Ինք կողարթին։ Ինքը մեծ բարի հոգի ունի։ Բոլորին սիրում է շատ։ Նենց սիրուն գեղեցիկը գնահատող, հա դու ես։ Ամեն ինչ նկատում աննաս, նենց բաներ ասում։ Ես տեսա ոնց էր քո մազերը գնում, ես շոյում ու ես սիրահարի դեմքով նայում։
Մարտին Հումիա գլույս իմ առավոտված ակող արև։ Ոնես բարեր ասում, այդ թող ասում որ էս է ծնվոր է։ Շատ լավնա։ Բայց նախ ժողով շուտենց մենք հիմա որոշել ենք անցնենք առողջ ծնվելու։ Ես ոսի։ Այնպես չի որ առողջ չենք ծնվում, ես նորմալ խոհանոցի գին եմ։ Ես գիտեմ որ դու ինչ է ինքը ինձ դեզ դարձրեց, այո։ Դու համեր ես բայց պատրաստում։ Համեր ա պատրաստում։ Ժամանակին տենց չէ, բայց հա, ինչի ես օրինակ տենց բան ասում։ Բայց քի դու հիմա ժամանակին համ, ես ոչ ժամանակին չի պատրաստում։ Պատրաստում որ ամեն, բայց հիմա իդեալական, հա։ Բայց դու կարաս իմ մասին էլ խոսես։ Նայ, պարտադիր է, այդ ինքն էլ է շատ համ է։ Ինքս թեիք է տենց ամերիկյան ավելի, հա, մսային ավելի բաները, որ մի օր այցելես մեզ Ամերիկայում։ Մարտին, իսկ միսը դու ես գնում երբ պատրաստելու ես։ Հա։ Տեսար ինչ տենքով։ Հա։ Ստեղ, դեստեղի, ստեղ ստեյք չեն կարա սակին, բայց միացան նանդերում անպայման ես եմ գնում, որտեղ ես գիտեմ արդեն, որ մսի հետ ոնց կարելի է վարվել։ Այստեղ գրել են Ջիպսի մե, «Вы конфетка, я вас обожаю». Она конфетка, я знаю, что её хорошо поёт. Դիպ։ Մարտին, ձեր հետաքրքիր խոհանոցային հետաքրքիր ուտեստը, որը հիմնականում ձեր տան մշտաբնակն է, հա, որն է։ Օ, տարիներ առաջվանից եղելով կա եւի ձուկն է եղել, որ ձկան հետ կապված է եղել։ Լեո խանգարում ես մեզ։ Հա, Լեո ջան, ուզում ես ընդեր դու մի քիչ բան արա կրակի։ Ձուկ ձկ ձկնեղենն է եղել, որ շատ հաճախ պատրաստել ենք, դե ես շապատը մեկ դոլման է եղել։ Պաշա, բայց մի պայմանով պետք է գնամ ընդեր։ Հա, ասա Լեո ջան, բայց ատալգին պետք է ասեմ։ Հետ դեր պես խոսես։ Դե լա, դե գնա, արդեն ես գիտեի ինչ ասել, հասկացա ես քեզ։ Շատ ապրես, Լեո ջան։ Զնորական ջան։ Վերջը դե տենց խոհանոցում ես տենց սիրում եմ շատ տուն տանս ծնվել, կարելի ասել, չնայած որ ժամանակ առ ժամանակ դե դրսում եմ ծնվում, ուզենք չուզենք, բայց տանը միշտ էլ գինես համեղ շատ պատրաստում է, ինչի համար շնորհակալ եմ։ Մարտին, իսկ հարց, երբ որ դու ես պատրաստում այդ համեղ տարբեր հետաքրքիր մսեր եւ այն եւ այն։ Հետո ապսենների հարցը ինչպես է լուծվում։ Չէ, դա արդեն։ Եա։ Ուտելուց հետո էլ դաշար, այն ավելու բան չի, էլի։ Նա սխալ դեպի։ Ինչ եք ես ավելի ճանում եմ, կազմակերպում եմ ես ինձ ձեռով, բայց դրանից հետո Գիտես ինչու։ Չէ, տղամարդիկ խոհանոցում մայեստրոներ են։ Իսկապես, այդպես են, որ ձեթերով, քացախներով, շկրախներ եւ այլն։ Ու այդ հետևից դու պետք է ամբողջը հավաքես։ Հետևանքները արդեն ռիպսիմեին, հա։ Այո։ Դե լավ։ Դուք հայտնի եք որպես ամենաերկեցիկ ու ամենաձայնեղ ընտանիքներից մեր հայկական երկարվեստում, եւ ես չեմ կարող ձեզ չշահագործել եւ նաեւ չվայելել այդ փաստը։ Ու առաջարկում եմ կամ դուետ, կամ տրիո, բայց փոքրիկ չարուկը գնաց հիմա։ Չէ, ինքը արդեն իրագործին է։ Չէ, երևի տենց մի փոքր երկենք մեր Երանին, չէ՞։ Երանին։ Հա։ Հա, տենց։ Այո, հենց աշկովանեմ սկսենք։ Ահ, Երանի, Երանի, երկու սիրտում են նայի, որ քեզ ավելի ու ավելի, ավելի ուժեղ սիրեի, ախ Երանի, սերս Երանի, երկու կյանքով մենայի, այս աշխարում երկար երկար, կյանքս կես հետ ապրեի, ախ Երանի, սեր Երանի, երկու սիրտում մենայի, որ քեզ ավելի ու ավելի, ավելի ուժեղ սիրեի, ախ Երանի, սերս Երանի, երկու կյանքում էր նայի, երկուսն էր քեզ նվիրեի։ Դե բրավո, դե բրավո։ Բայց բաբուշ չեն երկել միասին։ Բայց դուք տեսակ բացարձակ մեզ համար չէիք երկում, դուք նկատեք։ Կներեք։ Դե հիմա ոնց որ կարոտել էինք իրար։ Հա, երկելուց այո, կարոտել ենք ու առասարակ երկել շատ ենք կարոտել։ Մի քանի օր առաջ
ոնց որ ստացվեց, որ համերգը դվինում որ կայացավ, այս ամեն ինչի նվիրված հասույթը բարեգործական, այնքան մեծ էներգիայով ու կարոտով էի գնացել, որ այսպես պատրաստվել էի, սպասում էի այդ օրվան, մեկ էլ հասկանում ես, որ ինչքան արժեքավորելու բան ունեինք այն ժամանակ, որ շատ դեպքերում փնփնթում էինք, հոգնեցինք, այս թվերը ամենից ինչ որ չափով բան կար, լարվածությունը շատ ավելի շատ է, որովհետև վաղուց որ չենք երկել, իմ մոտ ինչ որ անհանգստություն կար, լարվածություն կար, երբ որ այդպես վաղուց ոնց որ այդ բեմի չենք անել, այդ վիճակը չկար, բայց ինձ թվում է ամեն ինչ շատ լավ գնա, Աստված մեծ է, Աստված մեծ է, շատ շուտով կվերանա այս ամեն ինչը, մենք անցնենք մեր բնականոն կյանքին, դուք ձեր հրաշալի գործը կանեք, մենք էլ մեր մշտական գործը կանենք։ Գիտես, ես ամեն անգամ ինստամերկով, երբ որ ներկայացնում էի իմ ընկերներին, գործընկերներին, կոլեգաներին կամ մեր երկարվեստի տարբեր ներկայացուցիչներին, ամեն անգամ ես հասկանում էի, որ վերջին անգամ, երբ դա արել եմ, եղել է անցյալ տարի Սոչիում, մեր ընդհանրական մեծ համերգեր, էտել էլի բոլորը չէին անշուշտ, ու հասկացա, որ վերջին ետապում շատ քիչ են լինում հավաքական էստրադային համերգները, առանց ակցիաների, առանց հասարակ չկան Երևանում, կարծում եմ, ինչ մեզ մի ժամանակ օպերայում, Արամ Խաչատրյանում, թե Երկի թատրոնում, ինչ-որ տոնի նման այսպես հերթ չէր տրվում համերգներին ու հանդիսատեսը ուներ, հետո մրցանակաբաշխությունների ինչու՞ ես նասկայանում էին, բոլորը դրան սպասում էին ամեն տարի, երբ պետք է տեղի ունեն, ոչ մի բան, հիմա շատ բան է փոխվել, շատ։ Հա, ինչ-որ տխրել ենք ընդհանուր բոլորս և երևի մի քիչ էլ պետք է մեր հանդիսատեսը պահանջկոտ լինի, շատ պահանջկոտ լինի ու իսկապես պահանջի այդ հավաքական լավ որակով հետաքրքիր տոնական համերգները, առանց ինչ-որ հատուկ առիթների ընդվորում, որը նախկինում չկար, ինչ-որ առիթ պետք չէր էլի, առիթը հավաքվելն էր, նույն սրահում, ոմանք բերում, ասեմ երևի Սփյուռքում ապրող հայերը կարոտ որպես այդպիսի երգիչ երգչուհիների դերասանների չունեն, բայց Հայաստանում ունեն, որտեղ Սփյուռքում ունենք միացանալներում ապրելով, տեսնում ենք, ականատես ենք լինում, մոտավորապես տարվա մեջ երևի 30-ից 40 մեծ համերգներ տարբեր երգիչների սոլի կոնցերտներ ոնցով, բայց Հայաստանում ամենակ ու տարվա մեջ մի հատ կամ երկու, ունենք ես վերջին համերգ եղել 2011 թվականին, ես հենց դա էի ուզում ասել, բարդ է շատ էստեղ, եթե ինքդ պետք է կազմակերպես, ասենք, բայց Միացյալ Նահանգներում ասենք ունեցել եմ մոտավորապես արդեն 5 մենահամերգ, որը չգիտեմ, կազմակերպչական կամ երևի ընտեղի հայերի, չգիտեմ, այդ ինչ-որ իրանց այդ աշխատանքից կտրվել, գնալ համերգի, այդ մի քիչ ավելի ուրիշ ձև է, ես չեմ կարող այդ մեկնաբանել ոնց է, այն դեպս ցավ եմ ասում, բայց շատ մեծ ցանկություն ունեմ, որ Հայաստանում համերգներ ունենանք շատ ավելի հաճախ, որտեղ ի վերջո մենք այս հողից ենք ծնվել, այստեղ ուզում ենք ապրենք։ Բացի դրանից, Մարտին, ամեն դեպքում ճիշտ է, էլեկտրոնային դարը ինքը իրենն անում է, բայց մարտիկ միգնենը կարիք ունեն են իսկական իմպուլսների, իսկական շփումների, հանդիսասրահում են իրար հետ, նրանք ընդհանուրի շուրջ են հավաքվում, այստեղ Տիգրան Անով օգտատերը գրել էր, թե ֆանագրամայի մասին օրենքը ընդունեցին, համերգները քչացան, հեքիաթ, բոլորն էլ լավ երգում են, բոլորն էլ հոգով սիրուն երգում են, ոտենց նենց ավելին, ավելին, մենք ուզում եմ ասել, որ մենք շատ կարոտ ենք հենց այդ կենթանի շփմանը, ու այսօր շատ ավելի այդ բնականին է ամեն բան գնում ու բացարձակապես կարիքը չկա այդ ֆանագրամայի, որովհետև դու ինքդ ուզում ես այդ էներգիան ստանալ, իհարկե մենահամերգ համալիրում ամբողջովին կենթանի ու համերգի սկսվելուց առաջ նա տենց բան դարը մեկա լինում, ամբողջ քաղաքի մի հատվածը հոսանքազրկվել էր, համալիրում չկար հոսանք, ես ստրեսից իմ ձայնը կտրվել էր, բայց ես նույնիսկ չունեի ձայնագրած տարբերակ, ու ինձ բոլորը մինչ այդ, որ ասում են երաժիշտներով բան, որ գիտես արի ձայնագրեքը, ասում էի բացառվում է, որովհետև ես ուզում եմ հենց այդ կենթանի, ես դրա կլիպ չեմ նկարում, որ որևէ բան ունենամ, խնդրի դեպքում դա ասենք լինի,
ու երբ որ ձայնս կտրվեց ու մեր բարեկամ տեր հայրը մեզ հետ էր այնտեղ կես ժամ առաջ, այսինքն մարդիկ մթության մեջ էին համար իր բարձրանում, երբ որ ձայնս կտրվեց ու ես այդ աղոթքները, այդ ամեն ինչը իմ ուշք ու միտքը անցել էր մի կողմ, որ միայն այդ վիժոկները ճիշտ աշխատեն, հանկարծ համերգի ընթացքում այդ ամենը չկրկնվի։ Բայց ինքը Նազ ջան, ասա, մի հատ ձեն չունի, մի քանի հատ կա մոտը, մեկը կտրվում է, մյուսն է հանում պլաստիկը, այդպես իրա ձենը կտրվում չի, թութու, ինչի՞։ Բայց չէ, պենչի, չէ, հուզմունքից իհարկե շատ մեծ սպազմ կարող է լինել, լինես հանդիսավար թե երգիչ, բայց երգիչներն է առանձնահատուկ, եւ դրա համար ասեմ, գործիքը դա է, բայց մենք կողմ ենք այդ կենթանին, բացարձակ հատկապես մեզ որևէ օրենք չի խանգարում, որ ֆանագրամայով։ Չէ, հուսով եմ ամենից շատ լավ կլինի, շատ ավելի հաճախ կլինի, նույնիսկ ստադիոններում կլինեն համերգներ, վստահ ես, նենց որ ուզեմ բոլորը ժպտան, բոլորը միշտ տենց լավ տրամադրվեն պոզիցիա, որտեղ ամեն ինչ շատ լավ է, փառք Աստծուն, շատ լավ է լինելու, մի փոքր ինչ-որ սենց չգիտեմ, դժվարությունների մեջով անցնում ենք, բոլորս ենք անցնում, բայց ինձ թվում է արդեն շատ շուտով ամեն ինչ շատ դուսավորվել է, բայց պետք է խաղաղվել, բարյանալ, դրականին տրամադրվել, ամեն ինչ ճիշտ է։ Այդ հաստատ։ Ես ունեմ մի տարօրինակ խնդրանք, Ռիփ, մենք բոլորս մեծացել ենք ինչ որ մի կոնկրետ երգի վրա։ Այ քո մանկության երգերից, որոնք տանը երգվել են կամ որոնք քո մտապատկերում դաջվել են ու քեզ ստիպել են հասկանալու, որ դու պետք է գնաս երկի ուղղությամբ։ Ո՞նց ինչ հետաքրքիր հարց ես նա տալիս։ Հաստատ եմ երկերից է ցավ։ Դե ժամանակ չի երկում։ Չէ, նենց հետաքրքիր է, օրինակ հենց այն մի քանի օր առաջ, երբ որ մենք նկարանում էինք բանը, այդ լավորերը իդ կգան տես Հալովակը, նունեն էլ էր մեզ հետ ու անթատ մտքից էր, բայց չհասցրեցի իրան ասեմ, որ ուներ մի ալբոմ Նունեն Եսայանը, ու այդ ժամանակ իր համերգի անուն ուղակի չեմ հիշում, էլի Համալիրի փոքրիկ դալիճը մեր այդ համերգը տեղի ունենում, ես այդ տեղից եմ ոգի շնչվել, հետո իհարկե իմ մանկության, իմ այսպես կուրկ կարելի ասելու առաջնորդող է այդ ամեն ինչի ես ասպարեզի մեջ եղել Վարդուհի Վարդանյանը, այդ բոլորը միշտ գիտեն, որտեղ ես միշտ բարձրաձայնում եմ, ու ինքը ինձ մի նախադասություն էր ասում, որ դու հիմա հիշում եմ սարսուրը անցնում, ամեն անգամ անցնում այդ սարսուրը, ինձ ասում էր, դու պետք է ինձնից հետո երգես։ Ես ասում եմ, ինձնից հետո ո՞րն է, ինքը ինձ ասում էր, որ դե ինձնից հետո, որտեղ մրցույթները ունեն ժամկետներ, ես գնում եմ այս Սլավյանսկի բազար, բան հիշում ես այդ ժամանակ, ասում էր, ինձնից հետո դու պետք է գնաս երգես, ասում էի, բայց դու ո՞նց կարաս, ասում էր, տարիք կա դրան, դու ինձնից հետո պետք է երգես, մի շարունակիրի բա, ես ասում էի Վարդուհի Ռուբենովնա, ասում էր, ինձ մեծացրեցի, ու ինքը միշտ այն, որ շատ-շատ այն, սենց, տրամպլին, չգիտեմ, սենց հետևից միշտ մեջքից բրթող, դե չեմ ասում Գրիգորիչի, ինքը մեզ միշտ թև տվողն է եղել, բայց երգ, որ այդ մասին կա, որ երգի մասին էր խոսում Թութուշը, Սնիմի Մասկի Գասպադա, ես միշտ չէի մոտենում դրան, ինք ասում էր, չես մոտենում, որն է, մի հատ արագացրա, երգում ես հիմա դու շուտ այդ կամ Ադաջո, ասում էր, ոնց կարելի, այդ երգը կարող եմ ես կյանքում երգել, ինքը ինձ ասում էր, մի քննարկի այդ դաշը, չքննարկես, որ կարող եմ, հարց չտաս, որտեղ դու ամեն ինչ կարող ես, դու ինձնից հետո պետք է երգես, այդ նախադասությունը հիմա էլ ասում եմ, սենց եմ լինում, բայց որ մանկությունից հարց տվեցիր, որ ինձ որ երգն է եղել, այդ Նունեի Մի բալան էր, այդ երգով ես լրիվ ուրիշ ոճում հիմա կարող ես երգեմ, դու ասես բանը, Մի բալայե ես իմ յարա, մի ավուն է հուրուբոց, խազեց խորեց, կատրեց չարաս, իմ չիկարաս, հա ու այդ երգը, բայց վաբշե ես լրիվ ուրիշ ուղղությամբ գնացի ժողովրդականի հետ, հիմա է ասինց հոգիս են, որ մի քիչ էլ մեծանում ես, անդհատ ուզում ես դրան մոտենալ, բայց այն ժամանակ էտ է եղել այդ երգը, որ ինձ միշտ սենց ճանապար էր տալիս, ասում էր, ես պետք է երգեմ, դա մեկ էլ հետ էի նայում, բայց երգել, այդ ժամանակ մեր տարիներին
Երկելո միտեսակ բաներ, չէ, երկչուհին չեր են կալվում, ու միշտ վախ կար, որ կարողա... Ստեղ նա փոխեց հավոտանը մեծակ։ Երկչուհին կինայինք... Արմատախիլ է մար այդ, ամեն ինչ Մարտի, ես հիշեցի Սոչիի մեր ընդհանուր պեսնեկոդը այդ գեղեցիկ երգային համերգից հետո ամենա մեր սիրելի պահը իհարկե առանձնային շփումներն էին, երբ մենք երգիչախառը այդպես հավաքվում էին։ Մենք մի դրան ենք սպասում, վերջին ենք սպասում։ Հա, այդ եւ ես հիշում եմ էլի էլի մեր ընդհանուր հումորները, շուլուխները։ Եվ լավ, միշտ լավ անցնում։ Այո։ Չգիտեմ, կան բաներ։ Դու էլ ես շատ հումորով, դու էլ ես շատ պոզիտիվ, շատ աշխարհ տեսած, կյանք տեսած, զարգացած քիչ։ Ամեն բան տեսած։ Դրանով էլ հաջելը նույնիսկ հումոր անելը, լուրջ խոսելը։ Շնորհակալ եմ շատ։ Այո, մենք էլ քեզ գովանք, որ քեզ շատ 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 սիրում ենք, որ ասում ենք քեզ լավ նայում ենք քո կինոները, բաները, մեծ շատ շատ հավանում ենք, որպես մեծ հաճույքով մենք մեր տանիքով ինչ որ մի բան որ կապված է քո հետ կամ քո հաղորդումներնա շատ ու շատ ու լսում եւ հաճույք ենք ստանում։ Շնորհակալ եմ շատ։ Այդ քո այդ մենակ այդ քո ցածր խոսելը արդեն մարդուն կարա տենց, չգիտեմ, հաղորդի, խաղացնի, ասում եք թե լսի։ Ի տարբերություն դրան մեր տուն ապրում են երկու հատ ձենով օհան, մեր ու տղա որ գոռում են, այս սաղ շենքը լսում է, լուրջ եմ ասում։ Հարևաններից բողոք չկա։ Ես ասեմ, Լեոնենա իրապես բան, բարձրախոս է Կաստենյան։ Իմ տեմբրն է։ Ես անկեղծ ասեմ, մեր տան մեջ եթե դաշիկ ունենանք մի հատ, ես քանի անգամ ասում կամաց խոսած եմ, եթե մի քնի 100-100-ից 20-ից։ Լեո։ Օրվա ընթացքում էլի, այդ Արի Լեո, ինձ շշում են։ Կամաց։ Արի շշում է պապատ։ Ինչ ասելու բաներ։ Արի, ես մենակ եմ ինձ զգում, արի։ Ասում եմ, որ դու մամա բարձր եք խոսում ես տան մեջ, տեսի։ Բարև Լեո, կարոտեցին քեզ։ Ին խողողություն ունենք։ Վիա Լեո։ Նատ մազոյին լավ բան ասա, խնդրում եմ։ Նա սիրում բան ասա։ Նա օրինակ իր անձին որ մատ նայում ես հիմա իր դին։ Գովես իր անձին ասա։ Գովեստի խոսք ասա։ Մատն սրտի բարի լույսի են գարնանային։ Իրան որ տեսնում ես, ի՞նչ ես պատկերացնում։ Օրինակ հենա պատկերացա, ասենք նազային, նազանին դիմաց սիրո խոստովանություն անի։ Ի՞նչ կասեի, օրինակ։ Այո։ Հա։ Ընդգրկ, մատ ուզի կանգնի։ Հենայի աչքերի մեջ նոր ասա։ Լեո, ուղակի մի նայի, ասա։ Նազենի ջան, դու շատ սիրում ես։ Ուղ։ Ես է շատ ու սիրում, ուզում է, որ դու միշտ գեղեցիկ լինես ու լավ։ Ուղ, ապրես դու։ Ուղ, իմ համող։ Ուղ, շնորհակալ եմ, Լեո, ես խոստանում եմ, որ նույնիսկ 80 տարեկանում փորձեմ մնալ գեղեցիկ ու լավ։ Ես բացարձակ կասկածի տակ չեմ դտում այդ կոսը։ Ես այդքան չեմ ձգել հասցունի ուղակի դեմ ասի դրաման հետ է խոստոն խոստանալ։ Ես եթե քոնը կարողանա։ Լեո, կասես ինչ ես սիրում ուտել եւ ինչ թե համեղ պատրաստում մայրիկը։ Անը շատ ճաշակով քիրյոզը։ Քիրյոզը, բայց մաման չի պատրաստում։ Կասնա էլի լցնում ընդամենը մաման։ Չէ, բայց ճաշերից ինչ ես սիրում ձակում։ Սպաս։ Black Star Burger աշացիրում, Black Star Burger։ Ամեն օր կարելի ասել Black Star Burger այն կողմում եւ Black Star Burger-ը իրան ամեն օր հյուրասիրություն է։ Ամեն օր խնդրում եմ այդ Black Star Burger-ի անձնա, թե չէ կարող կամաց արդեն մարսում է։ Մարսում։ Ո՞նց էլ էլի ուզեցի, դեսա Black Star-ի տերերը կնսեն էլի կուղարկեն մի քանի տոննա քեզ։ Լավ էլի, Լեո, դու բաստորեն։ Նա ինքը բացարձակ ուտող չի։ Ինքը օթով է։ Գեր խնդիր է դա ինձ համար, որտեվ տեսականի ինքը ուզում է, ամեն ինչ պատրաստում։ Ես բալես։ Կամաց խոսած եք երեխեք, չա։ Օրինակ այսօր ինչ ես գերել։ Օրինակ այսօր։ Ինչ կբերես կուտանում, դաժե մի բան չես գերել քաշ։ Բայց քե առավոտ մի Դու այսօր գերել ես գրեչկա, կարտոֆիլ, էլ ինչ ես գերել։ Այլ ինչ եմ գերել։ Մեր վերդերս ես գերել։ Այդ դե մշտական ես ուզում։ Դարի ես, արի ես ու դու նազելից, նազելի։
Նազենի ասենք որ մենք քեզ շատ ենք սիրում, համբյուրում ենք։ Շնորհակալ եմ Մարտին։ Հայեր թողենք մի փոքր իրան կանացի զրուցում։ Մի գնա մի փոքր մի բան երկի մեզ համար նոր խնդրում։ Նոր։ Ես երկեմ։ Այո։ Երկեցի։ Մատելը։ Երկեմ։ Դու շատ լավ Սայաթ-Նովակը երկես։ Նա անտեղ սկես բանասի, գիտես ինչի չեմ երկի։ Ինչի։ Լուրջ եմ ասում, ոչ մի բան երկի բար չեմ հիշում։ Հիմա դու երկելով ես զգացում եմ, բայց ինչ է երկում։ Արդեն մանդին ես պապ, ոնցի։ Չէ, որ Լեոն հիմա մի հատ բան չանի։ Լավ, արի տես մի փոքր հիշում եմ, բայց այդտովա չէ, որ ինչ որ հիշեմ բարերը, էլի որ ծիրում եմ իգոնը։ Ջավացս պատիկ պատիկ, աչքերդ նրան հատիկ, ամեն քեզի տեսնելիս դողլատ բեր, համան բարձում հանզատիկ, ամեն քեզի տեսնելիս, համան բարձում հանզատիկ, ճաղացս մանի մանի, անուշկուն ես կտա, Yarham duşmanım, imkune bomsketani. Yarham duşmanım, imkune bomsketani. Tirani zarbar mita, çelme pilar mita, tirani. Ամեն մեջ է դու մամը գալիս, դարդերը սիրամի տա։ Լեյ։ Պեստի բանա։ Լեո ձերքով արա։ Լեո ձերքով։ Give me five now. Կժությունել։ Դիպ, դողոլը ինք դե ընտրել։ Բայց մաման ապարատում հետը։ Երկու դաս գնացել է ֆոյի մոտ։ Չէ, ինչ մաման, ինչ ես կատակում, մամանուր դողոլնուր։ Չէ, Մարտինի հայրիկը այդ հենց երաժիշտն է ու արվածային գործիքներ պապիկի հետ է գնում պարապում։ Ապասանդ ամենը մի կամ մի անգամ ռիթմը սովորացրել։ Դա փանիկն է, էլի ռիթմը լավ է սովորում։ Հա մի գնին արելինա, չա մի գնին արելինա, հա մի գնին արելինա, չա մի գնին արելինա, հա մի գնին արելինա, չա մի գնին վերջն ես դու, կժություն, շնորհակալ եմ։ Դե Նազջան, քեզ ամենա լավն ու բարին ենք մաղթում, միշտ ենք կայլում ուրաս, ծավոտ տանեմ, համբյուրում ենք, բարի լավ գիշեր։ Դեր հերակայմ դրկում։ Մի քիչ պետք այլու հետ մաթեմ պարապեմ, հետո բանկան ենք էլի կմենանք, չէ, դե Նազջան ասա պակա։ Պակա։ Աչիկներով այգիլ է։ Այլ։ Պակա Մարտին ջան, շնորհակալ ենք։ Վիպ, գիտես, ես այսպես նայում եմ ու հասկանում եմ, որ Լեոին իրական ոչինչ պետք չէ սովորեցնել, որովհետև նա տեսնում է,
նա տեսնում է, սովորում է երաժշտությունը, վերաբերմունքը, հումորը, դա էլի օգիծ ամեն բան ինքը տեսնելով, ու ես Լեոյի ծնունդով, Լեոյի մեծանալով կարող եմ հաստատել, այո, որ երեխային պետք չի դաստիարակել, պետք է ապրել ուղակի, որովհետև հաստատում եմ այդ խոսքերը. Օրինակ ուզում ես բառացի ասա, այո, օրինակն է, թե իր ոգևորությունը, թե հոգին, թե հումորը, թե այս ընկերականը, ճիշտ ասում արդեն, մենք իր այդ ընկերական ենք, ու շատ դեպքերում նստում մտորում ենք, ասում ենք կարող խանգարի հետագայում է իրեն, որովհետև ճիշտ է շատ-շատ քաշվում է, ինձ, ես իր բոբոն եմ, սարսափելի շատ եմ ես իր վրա խոսում. Չէ, ես տեսա քո հայացքը խիստ եւ երբ որ պետք է այդ խստությունը, իսկ դա պետք է միշտ, իհարկե պարտադիր, նա հավաքվեց, այսինքն ունի այդ ակնածանքը։ Հա, չէ, ինձ հետ կապված առավել, օրինակ Մարտինային հայրիկներից է, որ իրեն ասում ես Մարտ մի հատ Լեոյի վրա կխոսես, որտեղ ինքը ոնց որ չի ուզում ընդարկվի, խնդրում ես Լեոյ, ես քո վրա խոսում եմ, այդ է մեզ մոտ, ամբողջը ինձ վրա է, այդ առումով, ու դրա համար, չգիտեմ, ես սարսափելի սիրում եմ, որ ամեն ինչ կարող կանոնով լինի, դա Աստված ամբողջ իմ մտքով, իմ պատկերացրածով հետագայում լինի, բայց շատ դեպքերում էլ հասկանում եմ, որ ինքը մեղավոր չի, որտեղ շրջապատում բոլորն իրեն սիրում են, բոլորը գովում են, բոլորը երես են բաց։ Երեք ինձ մեր ընկերներից մեկը Վարսավիրանցի ձանգը հարել է, ասում է, հիմա բան եմ պատմում, դու կարող ես չպատկերացնես, ասում եմ, ինչ է եղել, ասում է, եկանասին Ռիպսիմեի սանրվածքն ենք ուզում, ասեցի, որ Ռիպսիմեասին Լեոյի մամայի, դա վերջի սկիզբն է, բա, ու երբ որ մեր ծնողները մեզնով հպարտանում են, չէ, արդեն տարիներ անց ապրած կյանքիդ դիմաց այսպես, գոնե գիտես ճանապարհ ես անցել, կարող են դրա, իսկ մենք արդեն Լեոյով, Լեոյի մաման, Լեոյի պապան։ Դե ես հուսով եմ, որ կարճ ժամանական ձեր տունը էլի կլցվի այլ հրաշք փոքրիկներով, վստահ եմ, որ կլինի մոտ ապագայում, հաշվի առնելով մեկուսացումը և ինտենսիվությունը, բոլոր իրարի լինի։ Ամենա հրաշքը դա երեխան է, կարծում եմ, առանց որոնց ես շատ հաճախ հարցնում ենք, երոս մենք ինչպես ենք ապրել առանց Լեոյի, ինձ թվում է մեր կյանքը տեղից է սկսվել։ Դե տեղից հաստատ ուրիշ կյանք է սկսվում, այդ առումով այո, գուցե ճիշտ ես։ Լիպ, այ Թութուշի երգից խոսեցիր, Սնիմիցի մասկի գսպադա, շատ ծանր, բարդ երգ է, շատ մի ամբողջ մոնո ներկայացում է իսկասի։ Ինչ որ դրվակ հիշում ես այդ երգից, այսինքն երբևէ փորձեցիր երգել։ Մասկի գսպադա, բառը չեմ հիշեն, մենակ հիշեմ, Սնիմի մասկի գսպադա, пусть окончится игра, отражением лиц друг друга барыры чем еще. Эн анкехтության իրականի մասին է խոսքը, որ այսօր ցավոք շատ է բացակայում, այո, եկեք սնիմի մասկի գասպադա, որովհետև արդեն շատ է այդ մասկաները, դա ունենք այն ինչ ունենք, աշխարհը ընդհանրապես գնում այդ տենդենցին, եւ հետաքրքիր է, հատուկ ենք մնացած անկեղծության օջախները, մենք գրկում ենք ու փորձում ենք անընդհատ այդ կրակը բորբոք պահել, հա, որպեսզի մնա այդ անկեղծությունը, որովհետեւ քիչ է։ Ես կարծում եմ, ես մեկուսացումը շատ լավ էտապ էր վերագնահատման ու լիքը բաներ հասկանալու համար։ Դիպ, ինչ էր քեզ համար այս էտապը, ինչ հասկացար դու, ինչին ամենից շատ կարոտեցիր, կամ ու՞մ։ Ահա, կարոտել եմ ամենից շատ բնությունը, ամենից շատ դա եմ նաս կարոտել, որովհետև երբ որ օրինակ գտնվում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այնտեղ սարսափելի կարոտում եմ իմ շրջապատը, իմ ընկերությունը, իմ ծնողներին, իմ ընտանիքը, հարազատ հոգիները, այստեղ գտնվելով այս ընթացքը, քանի որ մենք մեկ է շփում ունեինք, որովհետև մենք երկուսը չենք կարողանում այդ մեկուսացում ասված, մեր համար շատ ծանր բան էր,
շատ համեն կերասեր եք, համ շատ շփվող եք ու սովոր չենք այդպես մենակ։ Սովոր չենք բացարձակ դրան, բայց ասում եմ կարոտել եմ բնությունը, շատ շատ եմ կարոտել բնությունը, լռությունը բնության մեջ, ոչ թե տանը ու այդ բնությունն է կարոտս երևի ու էլի անկեղծ զրույցները, անկեղծ ընկերական զրույցները, խորհուրդները, անկեղծությունը։ Անկեղծության կարոտը միշտ կա, որովհետև քեզ թվում է, որ շրջապատված ես շատ անկեղծ մարդկանցով, կամեցող մարդկանցով, բայց արյոտես ամեն անգամ այսպես մի բան հետ է գալիս քեզ, որպեսզի սթափվես։ Արյոտես, որ պարզվում է քեզ շրջապատող մարդիկ հաճախ ուղակի ժամանակին խաղում են այն դերերը, որոնք պետք է խաղան։ Այո։ Բայց ես կարծում եմ, որ դա այս ընթացքում շատ բան ի դեպ բացահայտվեց։ Ես երեք մեր ընկերներից մեկին էի ասում, մի տեսակ մեծացա այս ընթացքում, ցավով եմ ասում, շատ ընթացիկ բաներ շատ տեղի ունեցան, մի տեսակ մեծացա, նաս։ Չէ, մի ասա այդ։ Լսիր, մեծանալը հասունացում է, չէ, դու կարող ես հասունանալ, իմաստանալ, բայց հասունացում չէ, չէ, մեծանալ կոնկրետ, չգիտեմ, կարող ես խալվում եմ, տեսնենք։ Դիպ, ասում են անընդհատ ու խնդրում են, որպեսզի դու երկես տարօրինակը, բայց ես իհարկե քեզ կտամ քո որոշման ազատությունը, որովհետև տրամադրությունը այլ կարող է լինել, եւ չգիտեմ տարօրինակը որքանով է հիմա համահունչ, բայց ես սիրով կերկեմ, կարծում եմ երկիչ երկչու համար նաս մեծագույն հպարտություն, մեծագույն բարձանքն այն է, որ տարիներ շարունակ ստեղծագործում ես, աշխատում ես, արյոտես 12 տարվա պատմություն ունի արդեն տարօրինակը, իսկ ես ամեն օր, այո, գրեթե օր չկա նաս, որ այդ երկի քավեր տարբերակը ինձ չուղարկեն, դա կարծում եմ ուղակի հպարտանալու առիթ է։ Իսկ դու ինքը չես հոգնում նույն երկը անընդհատ, այ ինձ միշտ երկիչների հետ կապված դա հետաքրքրում է։ Չէ, կան երկեր, որ ամեն անգամ ես իրովի եմ իրանց զգում, լսում, երգում ու տեմբրս ամեն անգամ մեկ այլ է լինում, հիմա անպայման կփորձեմ մի փոքր, չգիտեմ որ հատվածից է։ Մարտինը լավ ասաց, ասում եմ Ռիպսի մեծ ձայնը երբ նույնս կտրվում է, նա մի քանի ձայն ունի, մյուսն է միացնում։ Այնքան մեր մոտ այդ միշտ այդ բանը, էլի դու արտնացար քնից ոնց ուզես կերկես, չէ, ինքը պետք է տրամադրվի, գա ժամանակը, ես խնդիրը դրա չնեմ, իծնե է դա, այնպես չի, որ այդպես վերադաստիրակել են կոկորդ, իծնե այդպես է ստացվել ուղակի, կորել է իմ հոգու խաղաղությունը, արդեն գարուն է, բայց անձրևնությունը, գալիս են անընդհատ ու այս ամենը շատ տարօրինակ է, էլի չկաս էլի հիմա մենակ եմ, թվում է հենց այդպես ու ժամանակ եմ, արժեքը քո եսկում առանց քեզ իմ հոգում մեծավերակ է, երբեք, երբեք էլ քեզ չեմ հասկանա ես, թվում է ինձ մեկ-մեկ թե սատանա ես, ու մեկ էլ դու հանկարծ բարի հրեշտակ դարձած շապտում ես, ամառային տակ անձրևի պես դու անսպասելի գալու ես ու քեզ ներելու եմ նորից ու նորից, կրկելու եմ ամուր ուրես ուրես արի սիրտի մի այրից, ողջ սերը քո դուր, քեզ կարոտում եմ, խելագարվում եմ քեզ համար ու քեզ ատում եմ, թվում է ինձ քեզ հետ անջուր անապատում եմ, դու տանջում ես ինձ, բայց քեզ կարոտում եմ, հեռանում եմ, բայց քեզ ավատում եմ, թվում է ինձ քեզ հետ անջուր անապատում եմ, թվում է ինձ քեզ հետ անջուր անապատում եմ, քեզ կարոտում եմ։ Ռիփ, հե
հետաքրքիր է, որ երբ որ առանց նվագակցության ես լսում այս երգը, ունի տարբեր երաժշտական խաչաձև խառնուրդներ, բայց ինձ ամենաշատը հիշեցրեց ոչ թե հունական, արաբական, ֆլամենկո, իսպանական, չէ, այլ ֆադու հիշեցրեց, իհարկե մի քիչ ավելի ուրիշ ձև, երբ որ ես Պորտուգալիա Լիսաբոնում էի, եւ այնտեղ գիտես իրենց երաժշտական ազգային ոճը ֆադուն է, Եվ մի քիչ իր մեջ կա ֆլամենկո, մի քիչ կա արաբականի ազդեցությունը, հենց այդ երկաթեսակի վրա։ Այս երկի մեջ կար նաև այդ ֆլամենկոն, կար ուղիղ տարբեր։ Իսպանականի նկատմամբ քո սերը չի ավարտվում։ Նաս չի ավարտվում ու նոր շունչ է առնում։ Այ, եթե ես հարցնեմ։ Այո, նոր շունչ է առնում, ես հիշեցի, որ դու իմ համերգին կար ու դե աչքերդ հիշեցի, հիշում ես 32-ը դեռ նոր էր, փոքրիկ դահլիճում, ֆլամենկո ամբողջովին։ Ես ուզում եմ հիշել այդ օրը դու ինչ երգեցիր։ Նինա Պաստորիեի երգը։ Caí fue la madrugada como me vuela a mí caí que se despierte por la mañana mañana es ya no le cae tan ay caí ay o flamenco chica lo gavarte no sé si es ni chorte dónde son vaseline bites mi chevete la mujer hishmes por Gospel-ի երգում, երգի թատրոնում։ Okay, ես շատ լավ եմ հիշում, թե դու ինչեր էիր երգում, բայց այն ինչը դու երգում էիր, հանած իսպանականները, եւ այն ինչը հիմա ես երգում, երկու բացարձակ տարբեր երաժշտական ճյուղեր են։ Եվ ես գիտես, ես շատ եմ կարոտում այն Ռիպսիմեին, այն երգերով ու այն համարցակ երգելով, եւ ես հիմա եմ նույն Ռիպսիմեն, նա զուգակի չկան այդ ես հիմա կարողա արդարացում ինչ որ տեղ էսպես խոսքիս մեջ գտնել, բայց ես ոչ եմ մեղադրում, չէ, այնպես չի որ այսօրվա ինչ կա այդ մեզ դուր ա գալիս, գոսպելը չկան այն երկերը, չկան այդ երկերը, օքեյ, գոսպելը որտեղ երկեմ հիմա, այստեղ կոմոդ երկեմ ամեն բան, հիմա ոնց է մի վարգյան Gospel, may I teach in gospel? And I am telling you, I'm not going. You're the best man I'll ever know. There's no way I can ever go. No, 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 no way. No, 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 no way. I'm living without you. I'm not living without you. Not living without you. I don't want to be free. I'm sin. And you, you're gonna love me. Hey. Mishka, Գնայ, ես ուզում եմ այդ գասպելը, ամբողջ օրվա մեր կռիվներում Մարտին, ասում եմ, ինչի՞ չես զայնագրում, օրինակ, այն ինչ որ դու եղել ես։ Օքեյ, զայնագրեցի, կլիպ նկարեցի, դու այդ ամեն ինչը գիտես, ինչ հսկայական, բյուջեա ինչա։ Բաժան։ Դա ո՞ւմ է հետաքրքիր։ Ինձ քեզ ու 15 հոգունաս։ Ցավը դա ընդամենը։ Կարող եմ քեզ մի բան ասել, իհարկե դա Նայ, ես երևի իրավունք չունեմ ինչ որ բան ասելու հաշվի։ Չէ, ունես, դու ունես, ես մեծ սիրով կլսեմ, իհարկե ունես։ Գիտես, Վիպ, մենք ես ամեն օր մտնում եմ Instagram-յան ուղիղ եթեր եւ տանում եմ իմ եթերն այնպես, ինչպես գտնում եմ ճիշտ, ցույց տալով մարդկանց որակով կողմերը ու իրենց իսկական գեղեցկությունը։ Իհարկե կարելի է ջարդել գլխից ձու կամ կարելի է անել ինչ որ ուրիշ բան, եւ վստահեցնում եմ քեզ կունենամ տասնյակ հազարավոր ավելի շատ դիտումներ ու կամ իմ հյուրերին փորձել նման վիճակում դնել։ Թե դա կոնը չի։ Չէ, ես հավատա շատ ճկուն կերպով ամեն ինչի հետ կարող եմ հարմարվել, եթե հասկանամ ինչու։ Ես գիտեմ Ռիպսիմե Հակոբյան երգչուհուն, ու ես գիտեմ խորքային ու շատ որակով, հա։ Ու ես գիտեմ մեր էստրադայի արտիստներին իսկապես խորքային։ Ու ես գիտեմ, թե ամեն մեկը ինչ ծանը ռուղի ասում։ Դու բոլորին գիտես, մենք միասին ենք մեծացել ու ճանաչում։ Մենք ինենք։ Կանաչ գոտին հիշում ես։
Ամեն ինչն է միշտ կրում գրում։ Երանելի օրեր են, երանի այդ օրերը։ Գիտես ինչ եմ ուզում մի քանի օր անց անեմ, չի գիտեմ, հեսա պետքա խոսեմ Մանեի հետ, տեսնեմ իմ թանկ, իմ երկրորդ հայրի Գրիգորիչ ինչպես է իրան զգում, ուզում գնալ իր մոտից, լայվ անել, ինքն վագի, ես երգեմ։ Ընտիր միտք։ Ես կարոտ եմ, ես երազում եմ ու ես դրա պակասն ունեմ, դա եմ ես։ Դա եմ ես։ Օրինակ մի քանի օր առաջ կրոնկ երգեցի ծիծեռնակաբերդում, ինչը նկարել է իհարկե ամսի 20-ին, հետո քննարկման այսպես առիթ դարձավ, ինչու մենք չենք կարող բարձրանալ, ինչպես գիտես։ Ես ինքս շատ մինչև այդ դրանից էլ առաջ գնացել էի, ոչ միայն կարվելու ժամանակ, դրանից էլ առաջ էի գնացել, որտեղ հարգանք։ Այո։ Դե էս բանը մենտալիտետի խնդիր է, ու այսպես, երբ որ գնացի այդ կրոնկը երգեցի, ինքոն վախ կար իմ մեջ, նա հիմա ինստա մերկում եմ ու շատ անկեղծանում եմ, որովհետև նախ Կոմիտասին էի մոտենում, հետո շատ խոր ուսումնասիրեցի այդ Կոմիտասը, որովհետև հատ-հատ ամեն նոտան պետք է ճիշտ լինի, չես կարող այսպես էս կողմ այն կողմ լինել։ Շատ բարդ գործ, բարդ։ Այո, ու ինքան շատ էի ուզում, ոնց որ ինձ մեկն ասեր, կգնաս այնտեղ երգես կռոնկ։ Դե բայց քո կռունկը ինչ սիրուն կհնչի ախր, ուրիշ բան կդառնա։ Ուհու, հիմա իմեջում կա, երևի դու չես տեսել։ Ես չեմ, ես սիրով կմտնեմ կնայեմ ու բոլորը։ Նա դու պետքա տեսնեիր այդ պատասխանը ինձ, թե ինչ էներգիա եկավ իմ հանդիսատեսից։ Ես նստել եմ, Մարտին ասում է, ես տեսնում եմ, քեզ ասում եմ, ինչա պետք էս, ինչ այն ինչ որ չես արել, մի փոքր էսպես զգուշ ես փորձում մոտենալ, այո, բայց պետք է միշտ վստահ լինես ուժերիդ վրա, ու եթե դու գիտես ներքուստ, որ կա այդ առաջին հերթին էներգիան, որը որ կարա տեղ հասնի, անպայման պետք է տաս, անպայման թե պետք է տաս, քանի ժամանակ ունես, քանի ժամանակ։ Գիտես, ես կարծում եմ, որ ամեն բանը ունի իր տեղը, հա, եւ էստրադային երգը, եւ պոպ, ավելի պոպ երգը, հա, եւ ավելի խառը հեղինակային հետաքրքիր ու բարդ երգերը, եւ դասականը դե ինձ համար այդ ամենից վերև է, հա, թագուհին է երաժշտության, եւ ջազը, որի համար ես խելագարվում եմ, ու ես պատկերացում թե դու ջազ վոկալ եմ սովորել կոնսերվատորիան, ջազ վոկալ եմ ավարտել, այո, ես գիտեմ այդ, ու ես պատկերացում եմ, ոնց դու կարող ես Տաթևիկ Հովանիսյանի պես անել քո ձևով, անշուշտ ոչ իր նման, բայց քո ձևով անել այնքան հետաքրքիր էքսպերիմենտներ, օքեյ, դու սա ունես արդեն, դու ունես քո այս հանդիսատեսը, դու ունես քեզ լսող շատ-շատ մեծ բանակ, շատ մեծ բանակ եւ շատ սիրող, բայց հիմա դու գիտես քանի հոգի է գրում, որ ասում են, խնդրում ենք, արեք, այսինքն կապ չունի, գիտես, նայ, հումորն էլ ունի շատ որակով ինտելեկտուալ հումոր, ունի ջրիկ հումոր, որը էլի կարևոր է ու իր տեղն ու ամեն ինչ ունի իր տեղը, բայց երբ որ քո պոտենցիալը ամբողջապես ես խոստանում եմ, ես խոստանում եմ հենց քո ծրագրում, որ այո, իմ պոտենցիալը, ոչ թե խոստանում եմ, որ խոստանում եմ, ես այդ դրա կարիքը առաջին հերթին ես ինքս ունեմ, ես եկել հասել եմ միտեղ, որ սարսափելի կարիք ունեմ ու շատ հավաքված ներսումս բան կա, որ ուզում եմ այսպես ամբողջը տալ, ու խոստանում եմ, այո, քեզ ու մեր հանդիսատեսին, որովհետև պետք է արժեքավորենք ամեն վարկյանը, որը որ ապրում ենք, ու պետք է այն ինչ կարող ենք տալ։ Մենք ամենայն դեպս ես, դու, մենք մենակ մերը չենք, մենք հանրության ենք ու պարտավոր ենք այն ինչ կարող ենք, ի վերուստ մեզ տրված է այդ ամենը տալ, պարտավոր ենք։ Ամենայն դեպս ես կարծում եմ, որ ամեն էտապ գալիս է նրա համար, որ մենք մի բան սովորենք, մի բան ձեռք բերենք, երբեմն կորցնենք, դա էլ է, գիտես, շարժում, կորուստներ է շարժում։ Նույնիսկ էս ցավոք բան ասեմ, կորուստի արդյունքում է շատ բան միայն հասկանում, ցավոք այդպես է, բայց այդպես է, կորուստը միջև չլինի, չես արժեքավորում շատ բան։ Դիպ, հայկական ժողովրդական չքնախ երգեր կան, ու ես դե ուղղակի մեր տանը այդ երգերն են միշտ հնչել, մայրիկիս ու հայրիկիս կողմից, որոնք բնականաբար երգում էին ոչ լավ, բայց երգում էին շատ թանկ ինձ համար, ու օրինակ որ հայկական երգն է, որ դու կուզեիր երգել հիմա այս քո հասունությամբ, իր ոճով, տրամադրությամբ, տեսահոլովակով, ու եթե կա, ես հիմա շատ մեծ սիրով կվայելեի քեզ։ Ես համերգիս երգեցի Սայատնովա, բայց հիմա կերգեմ, օրինակ, Սիրուններ։
Սիրուններ մի կնեղենա, որ ես իմ յարին եմ գովում, Սիրուններ մի կնեղենա, որ ես իմ յարին եմ գովում, դուք իմ դարդը չեք հասկանա, Eli yaris em govum, anushik yaris em govum, sirunik yaris em govum. Can, ay! Rip, tesa şat bart gortser. Տեսոր նազին ճոսպես երկում եմ։ Դու վենովենալ ես, դու այից մինչև վնիշտ ամեն ինչ երկել ես, կեսպես քիչ կան, ընդհանրապես աշխարում։ Գիտես, հետաքրքիր բան է, մենք ամեն անգամ Հայաստանում ես ամեն անգամ զարմանում եմ, թե մենք ինչ ունենք, և ամեն անգամ զայրանում եմ, թե մենք որքան քիչ գիտենք այն ամենի մասին, թե ինչ ունենք։ Ես միշտ էլ ասում եմ, կարող է էլի ցավով տեղ բան անեմ, կպնեմ, բայց Թութուշը ոչ մի մրցանակ չուներ Երևանում, Հայաստանում, որևէ մրցանակ չուներ լավագույն երգչուհու, բայց ամբողջ աշխարհով մեկ ինքը գնահատված էր, ցավ է, որ կորուստից հետո նոր արժեքավորվում է, շատ մեծ ցավ է, իսկ եղած ժամանակ այսպես հալածել, կպնել մազին, շորին, չգիտեմ, ապրելակերպին, կոշիկի բրենդին, ումը պետք հետոյի հետ, ցավ է, ուղղակի ցավ։ Մենք ընդիր թաղում ենք, հիանալի երկով, վիրտուոզ, դելավ երևի դա էլ է կարևոր։ Չէ, չէ։ Ես ինձ ենքան եմ տեսել թաղված։ Դու ուժեղ աղջիկ ես, նա, դու ուժեղ աղջիկ ես։ Ինձ թվում է, ես արդեն բան մաղուց մաղացել եմ, ուղղակի ինձ չեն ասում, որ ես չտխրեմ։ Չէ, Նազ ջան, քեզանից ես ուղղակի խոսքեր չեմ ասի, ու այդպես այդքան էլ տենց շռայլող տեսակ չեմ, չի լինում քեզանից, քեզանից շատ քիչ է լինում, պետք է արժեքավորել, այո, այս տեմպերով չի լինի, պետք է արժեքավորել, գնահատել, պետք է մեծ արել, պետք է պաշտել, սիրել, չգիտեմ, հիմա է պետք դա անել, հիմա է պետք դա անել։ Գիտես, այնքան խորը բան ասացիր, ես հիշեցի մի իմ տարիքը 18-ից 20-ի, երբ տարբեր թատրոններում ունեի հնարավորություն խաղալու Ջուլիետ, ըստ տարիքի բնականաբար, և խաղացի ընդամենը, ինչպես որ ուսանողական իմ այլ կոլեգաներ, ընկերներ, խաղացինք ընդամենը ուսանողական փոքրիկ կուրսային բեմում, և անցան տարիներ, մի օր մի շատ խելացի մարդ ասաց, ախր ափսոս էր, ձեր այս Ջուլիետի տարիքը եկավ և անցավ, այդ նույնն է, գիտես, ու հիմա, երբ հետադարձ հայացք ես նետում, ես չեմ եղազել երբ եք խաղալ Ջուլիետ, բայց պաստով եմ էլի ասում, ամեն տարիք ունի իր կարևոր ժամանակահատվածը, որը երբ եք չի վերադառնում։ Այո, երբ որ ես պետք է գնայի ուտուրմի, Նազ, Հա-հա, հերախոսես նստեց, ես իմա նյացրեց։ Երբ որ ես պետք է գնայի նովոյվալնային մասնակցելու, այդ տարին եսպես ինչ-որ խնդիր եղավ, նանից նախոր տարին մհերն էր գնացել, հետո ինչ-որ խնդիր էր եղել, պետական ինչ-որ խնդիր էր, երբ որ ես անցավ այդ վերջին փուլը, ես հիմա հիշում եմ իմ այդ ինտուզիազմ, այդ ոգևորություն, այդ երանելի սպասել այդ մրցույթին, որ ես պետք է Հայաստան ներկայացնեմ, ու հետո այդպես էլ չստացվեց այդ տարին, այսինքն ես չգնացի, Հայաստանը չմասնակցեց, որտեղ ինչ-որ խնդիր կար պետական, երբ որ ես հիմա հիշում եմ, իհարկե հիմա ինձ որ ասեն, ես հիմա էլ չեմ մասնակցի այդ մրցույթին, բայց ամեն տարիք ունի իր ամեն գնահատանքը, ամեն տեղում պետք է ճիշտ ժամանակին գտնվես, որ բայց դեպ գողանում ենք են ինչ-որ ունենք, պարկ աստո, հազար պարկ, ու պետք է հասցնենք, Թութուշը էլի Թութուշը, ասում էր, ոնց որ շտապ եմ, պետք է հասցնեմ ես էլ անեմ, հիպա պետք է հասցնեմ ես անեմ ես, առակ հասցնեմ անեմ, պետք է հասցնել անել։ Եվ գիտես ինձ համար հոկտեմբեր ամսվա մեջ, եթե ճիշտ եմ հիշում, կամի շատ կարևոր օր, Թութուշի հարսանեկան Այո, այո
Ես նշել եմ այդ օրը։ Շատ թանկ օր է դա ինձ համար։ Այո, ես էլ հատուկ։ Գիտոն զանգեց, ես ասում եմ ո՞նց ամուսնանում է։ Ու գիտես, ինձ աչքիս առաջ եկավ մի ամբողջ կյանքի պատմություն, մի քանի սերնդի պատմություն, ու հիմա որ դու այնքան եմ սիրում քո այդ հատկությունը, գիտես, այդ շնորհակալությունը, որ ու խորքային հիշողությունը, որ մի բան է։ Այդ չի կարող չլինել, այդ չի կարող ուղղակի չլինել, ո՞նց կարող է առանց դրա ապրել, չես կարող։ Իդեպ Ռուբոշի նշանած աղջիկ այնքան նման է Թութուշի։ Ես գիտեին էլ եմ ասել, այնքան թուշիկներով, այնքան անուշ, այնքան հետաքրքիր է։ Իրանց ինձ նաև ինչ-որ բան կա իրա մեջ, ինձ կպնում է։ Չգիտեմ։ Դե, լավ, շատ հուզվեցինք, լսի, ես սկսել եմ հուզվել, հետո հաստատ տարիքային է։ Այդ մեկը խոստովանում եմ, լավ։ Բայց լավ է, գիտես նա, այնքան լավ է հուզվել է։ Որտեղ մի բան գալիս է, դաժե չես կարողանում արցունք։ Չէ, շատ լավ բան է հուզվել է։ Հա, Թութուշը Վարդուի Վարդանյանն է, երեխեք ջան, նոր սերունդը չգիտի։ Մենք իրան Թութուշ էինք ասում, որտեղ շատ համոթներ, թուշիկներով էր ու մեր Թութուշներ, ու Վարդուի Վարդանյանը, գիտեք, հզորագույն երջույներից էր մեր, ու ես ցավում եմ, որ չունեցավ, իսկապես Հայաստանում չունեցավ այն ճիշտ հարթակը, որտեղ լիարժեք արտահայտվեր։ Եվ գուցե ժամանակներն էին այդպես, խառն էին, այդքան հեշտ չէր, հիմա էլ հեշտ չէ, իհարկե։ Գիտես, հիմա էլ ուրիշ դժվարություն կարի։ Այնքան շատ է ամեն ինչ, մարդիկ հիմա մտնել էս ամենի մեջ, շատ հեշտ է, պահելն է շատ դժվար, բայց մի հատ շատ կարևոր բան ասեմ, էլի խոսում էինք մի քանի ժամանակ առաջ, ոնց որ ամեն մեկ իր տեղը արդեն գրաված լինի, նա ոչ մեկ էլ չի թողում այդ տեղը մարդ մտնի, հենց հետաքրքիր է։ Այսինքն պետք է այնքան տեսակով լինես, նոր տեսակ լինես, որ քո տեղը գրավես։ Հա, արդեն ստեղծես յուրօրինակ ու նոր։ Այո, առաջ դատարկ էր այդ հողը, առաջ դատարկ էր, առաջ ամեն մեկ իր տեսակով, այսպես ձևավորվեց, ով մնաց, ով աճեց, ով մեծացավ, հասունացավ ու այդ սերը միշտ վայելեց ու պահեց, այդ մնաց տեսակով, բայց հիմա շատ-շատ են, բայց շատ դժվար է այդտեղ ներխուժել, այնքան հետաքրքիր է։ Շատ ճիշտ ես ասում, որովհետև այնքան խտացված է նյութը տատերվում բոլորիս։ Ու ես գիտես հանդիսատեսին բոլորովին չեմ մեղադրում, երբ խառնվում է ու չգիտի ինչ լսել։ Ում նայել, որ օրինակ հեռուստալիքը թերթել կամ ինչ անել, որովհետև ամենաբարդ բանը կյանքում ընտրությունն է, շատ բարդ բանը։ Եվ երբ որ անհնարին շատ է ընտրությունը, անհնարին բարդ է անել այդ ընթացքը։ Ու ակամայից քեզ այդ շատությունը, որը որ այսօր շատ հարթակներում հանգիստ կարող են, թե ինտերնետում, թե նույն հեռուստատեսությունը, ընտրվում է մի քանիսը, այդպես այդ շատ ընտրությունը, որ շատ տրվում է քո ականջին, ակամայից ես մի հատ շատ վատ բան եմ ասում, Ամերիկայում ասում եմ վիճաշտական ճաշակ, որ այնտեղ երկար գնում, ես չեմ կարող երկար մնամ, հակարծ ուրիշ տեղ չգնա, չփոխվի, որովհետև ամենտեղ իրանն ունի, չէ՞, դու կհասկանաս։ Ահա, ունի ու հա, կաշդումը սվայո։ Լիլ ջան, ես այնքան շնորհակալ եմ, որ այսօր կարոտը սարա քեզնից, ու ոչ թե կարոտը սարա պարզապես, որովհետև չէի կարող գալ ֆիզիկապես քեզ տեսնել, այլ որովհետև գիտես, այս հասարակական ազնվության մեջ կա մի հատ անհավանական իսկականություն, եւ այդ իսկականությունը բնորոշ է ուժեղ մարդկանց, ուժեղ մարդկանց, որոնք չեն վախենում ուղղակի լինել այնպիսին, ինչպիսին են, ու վերջ։ Ու ես շատ կարոտել եի քեզ քո հին հրիպսի մեյով, քո նոր, ես էլ քեզ շատ կարոտել, ես էլ քեզ նաշ ջան շատ շնորհակալ եմ, ու ասում հիանում ենք քեզ նոր, օրեր առաջ նայեցի Զարայի Բաբայան իրենց ընտանիքին, բայց ինձ հաճույք եմ ստացել այդ եթերից, նասեմ, որ ինքան եմ ցած շոյվել եմ, գերագույն հաճույք եմ ստացել, ու գիտես, քեզանից շատ կարևոր բան է գալիս, դու կարողանում ես մարդուն այսպես բացել, իսկ դա շատ կարևոր բան է, եթե դու այդ չանես, ես չեմ այդպես բացվի։ Ես քեզ շատ շնորհակալ եմ, որովհետև եթե դու չվստահեիր, ես չէի կարողանա փորփրել։ Մենք քեզ շատ սիրում ենք, եթերիդ քեզ, չգիտեմ, առհասարականաց ճանապարհ, իմացի հպարտանում ենք, որ ունենք Նազենի Հովանիսյան։
Ես անչափ զգացված եմ խոսքերիդ համար եւ ուզում եմ ասել, որ մենք բոլորով իմ հետևորդներով, պատահաբար կողքից դիտողներով եւ ուղակի լսողներով այս խոսակցությունը հաստատ անհամբերությամբ սպասում ենք այն փոքր ու տարբեր ռիփսիմեներին, որոնք երկերով ես խոստանում եմ շատ հաճախ խոստանում եմ ես խոստանում եմ շատ հաճախ ու շատ շուտով Կեցես դու Ռիփ ջան, Մարտինին ջան, բարևներ, ես քեզ ասեմ, ես դες այսպես հանգիստ չեմ թողնելու, գալու եմ ուտեմ քո տոլման, որ շաբաթ է։ Այնքան համեղ եմ ես պատրաստում, անհամեստություն չեմ անում։ Դու ինչ ցանկանաս նախորդ ինձ ասում ես, տոլմա։ Ես տոլմայի պակաս ունեմ, տոլմայի։ Մարտինը, պրիտոմ համ գուրման, ամ շոտ քթի մազա ու այնտեղ քթի մազվատ բան եմ ասում, բայց շոտ էսպես բան ա ինքտենց խորանում ասեց հա աղը բիբարը բան իր համար անթերի է այնպես որ կասի դե եթե դեսի եթե մարտինը համարում է անթերի ես իմացիր նույնիսկ թերություններով հանդերս կհամարեի անթերի ես սիրով կսպասեմ քո հենց ծրագրի շրջանակներում կկազմակերպենք անպայման մեծ սիրով մեծագույն շնորհակալությամբ լավ եղի Ռիպուլ ջան լավ մնա պաչում եմ նազ ջան համբուրում եմ ջերմ ջեր ապրես նազ ջան բակ Գիտեք, իհարկե պարտադիր ու պարտավոր չեք դուք խորքային իմանալու այս կամ այն արտիստին։ Բայց հավատացեք, ես շատ երկար ու խոր ընտրություն եմ անում, նույնիսկ շաբաթների ու օրերի մեջ դասավորելով իմ հյուրերին, որպեսզի դուք տեսնեք, թե որքան գեղեցիկ են մարդիկ իրենց տարբերություններով։ Որքան խոր է, որքան հետաքրքիր։ Եվ այդ շերտերը, որոնք գալիս են, զուգահեռվում են, հետո խաչաձևում են, հետո պարզում է, որ համակցվում են ու դառնում են նույնը, մեկը։ Գիտեք, մենք շատ ենք տարբեր բոլորիս, բայց մենք մեկն ենք, մենք նույնն ենք։ Եվ այդ գենային կոդը պատահականություն չէ։ Մենք իրար զգում ենք բոլորս հեռավորության վրա։ Դրա համար, երբ որ մեր այդ հավաքական շղթայի մեջ մեկս մյուսին վնասում ենք, վնասվում են բոլորը։ Եվ երբ մեկին սիրում ենք, մեծարում ենք սրտանց ու անկեղծ, մեծարվում ու սիրված են ու լիարժեք են ու ամբողջ են դառնում բոլորը։ Այս առումով միշտ ես իմ հորդորին եմ մնում, խնայենք իրար, խնամենք իրար։ Եվ այդ ամենն անենք, ինչպես շատ սիրուն նշեց Ռիփսիմեն, խորը պահելով իր որոշ ցավեր ու ներվացություններ։ Իսկապես հիմա, հիմա այս պահին, այսօր, որովհետև վաղը ուղղակի կարող է լինել ուշ։ Այ այդպես։ Եվ շատ շնորհակալ եմ, այնքան սիրուն բաներ էիք գրում, այնքան ճիշտ հարցադրումներ, այնքան Ռիփսիմեն ուրիշ տեսակ տեսանք, Դիանա ջան, հավատացեք, նա ուրիշ չէ, նա հենց այսպիսին է։ Դուք նրան ալկերպ տեսնում եք, այն հաճախ այն պահանջարկից ելնելով, որով որ ճնշում ենք այս կամ այն արտիստին։ Ուղղակի շատ դժվար է դիմակայել, գիտեք, այդ ճնշումներին, եւ ուզես թե ոչ գնում ես այս կամ այն ուղության հետևից։ Այնպես որ շնորհակալություն հետևելու համար եւ Ռիփ ջան, բարի գիշեր, կհանդիպենք վաղ-վաղ շատ լավ հյուրեր ունենք։